Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաթ լուսամուտներից ներս բարև ձեզ դուք միացել եք երկրի թիվ 1 Talk Show-ին։ Սևան քաղաքի 14 քառակուսի մետր տարածք ունեցող հանրակացարանային այս սենյակում ապրում է 4 մարդ։ Ամուսիններ՝ Ալեքսանդր Աղասարյանն ու Անուշ Փոփեյանը, նրանց որդիներ՝ 7-ամյա Էրիկը և 8-ամսական Գարիկը։ Որդիներից բացի Ալեքսանդրն ունի ևս մեկ զավակ առաջին ամուսնությունից՝ աղջիկ, ում արդեն 10 տարի չի տեսել։ Չնայած սոցիալական բազմաթիվ դժվարությունների, ամուսինները սիրով են ապրում, և նրանց վեճերը կապ ունեն միայն հանապազորյա հաց ձեռք բերելու հետ։ Ինչու Ալեքսանդրը չի շփվում առաջին ամուսնությունից ծնված իր աղջիկա հետ, որտեղ և ինչ պայմաններում է ապրում այդ աղջիկն այսօր, և հանուն ինչի են պայքարում ի վերջո Ալեքսանդրն ու իր կինը, կպարզենք երկրի թիվ 1 Talk Show-ի տաղավարում։ Դրախտ հոլիկում կիսաբաց լուսամուտներից ներս։ Դիմավորենք մեր այսօրվա առաջին հյուրը, Ալեքսանդր Աղասարյանն է։ Բարև ձեզ, բարի երեկո։ Ինչի որոշեցիք երկրորդ անգամ ամուսնանալ, ինչը չհաջողեց առաջինում։ Առաջին անգամ իհարկե կինս ընտանիքի լավ մայր չի եղել, նաև ընտանիքի լավ ամուսնու լավ կին չի եղել։ Ինչով էր դա դրսևորվում։ Դա դրսևորվում էր, ինքը անբարոյական էր։ Որքան ժամանակ եք իրար հետ ապրել։ 6 տարի։ 6 տարիների ընթացքում որ ժամանակահատվածում ձեր մոտ կասկածներ եկան։ Իմ մոտ կասկածներ չկային։ Միջ այն օրը, երբ որ ինձ կողքից սկսեցին ակնարկով, իհարկե, ովքեր էին ակնարկողները, ոնց որ ասած ծանոթ, ոչ բարեկամ, իհարկե ընկերներս, ծանոթներս, ով ինձ ճանաչում էր, հարգում էր, փորձում էր ինձ դրանով ինձ թվում է օգնել, ասում էր մի քիչ զգուշացիր, բայց… Ինչպես ընդունեցիք այդ խորհուրդը, ինչ արեցիք։ Ես առաջին չհավատացի, ոնց որ պետք է, բայց նաև չհանտեսեցի այդ խոսքը, և հետևեցի ու պարզվա, որ ինչ պետք է պարզվեր։ Ու ինչպես պարզեցիք դա, ինչքան հետևեցիք, որքան ժամանակ անց կարողացաք ապացույց գտնել։ Շատ կարճ ժամանակում, մի շաբաթվա ընթացքում։ Եվ ինչ ապացույց էր դա, որը հաստատում էր արդեն ձեզ ասված խոսքերը։ Դե գիշեր բա ժամը 1-ին ես ինձ դրել եմ քնած տեղ, տեսել եմ դուրս եկավ, հետևեցի և տեսա, որ մեքենայի մեջ անծանոթ տղու հետ նստած է։ Ուղղակի նստած էր։ Այո, ուղղակի նստած էր, քանի որ ես շուտ հասա, շուտ եմ գնացել հասել։ Ցանկություն չունեիք տեսնելու, թե մինչև վերջ ինչ է։ Ինձ արդեն պարզ է։ Կամ կարող է ուշացել եք հարգելիս։ Ուշացել եք։ Չէ, հակառակ։ Չի ուշացել, բայց ընդհանուր առմամբ ուշացել է։ Բայց երեխուն քնածնի ու եթա… Պան Ալեքսանդր, դուք այդ րոպեին արձագանքեցի, կինը տեսավ, որ դուք այնտեղ եք։ Հա, տեսավ։ Եվ ինչպես արձագանքեց։ Եվ երկուսով էլ մեքենայի դուռը չբացին, սեկրետ կցին, չբացին, ես փորձեցի ապակին ջարդել, բայց հետո մտածեցի, որ… Ու ինչ էր ասում կինը։ Ապարդյուն է, ոչ մի բան։ Ուղղակի նստած էր։ Նստած էր, երևի զարմացա, որ ինձ տեսավ, լեզուն երևի բռնվավ այդ մոմենտին, վախից թե ինչից, չգիտեմ, չէր խոսում ընդհանրապես։ Տուն չվերադարձավ։ Մեկ-երկու ժամ հետո վերադարձավ։ Այո։ Բա ուր էր, չհարցրեցիք, ինչ էր անում, ինչպես մեկնաբանեց։ Հարցրել եմ, բայց նա ասեց ուղղակի նստած էի։ Իսկ ինչի էր գիշերը ժամը 1-ին ուղղակի նստած, օտարտղամարդում։ Չի կարում բացատրի։ Այդ պահը չկարեցավ բացատրել, ինչու է այդ ժամին երեխուն քնացրել, ինձ քնացրել։ Ահա։ Նաև ասեմ ձեզ, որ քանի անգամ նկատել եմ, որ դարը կոֆե խմելուց ինչ-որ կոֆեի համնել նիտո էր, անդատքու նստանում էր, Դիմիտրոլի հաշիվ կար մեջը։ Այսինքն որոշակի դեղերի չափաբաժին էր լցնում սրճություն։ Ինչի նպատակավորն էր։ Ես չգիտեմ, նպատակը հենց այդ էր, նպատակը, որ տնից դուրս գա, որ ես չնկատեմ։ Դուք գիշերը քնելուց առաջ սրճում էիք։ Անպայման, բա ոնց։ Բայց քնելուց առաջ ես գալիս եմ ժամը 10-ին, 11-ին գործից գալիս եմ, մի հատ
սուրճը ես գիտեմ որ սուրճը թարմանալու համար է եւ չէ քնելուց ինձ չի խանգարում իմ առողջության վրա չի ազդում այո տիկինզինա ես մի հարց եմ ուզում տամ երբ որ ձեր կնոջ կարծեսյալ արկածները սկսվեց դուք արդեն քանի տարի է միասին ապրում եք 3 տարի Իսկ այդ անցած 3 տարիները միանգամայն նորմալ է եղել։ Դուք ինչ-որ բանով ձեր կնոջը չեք ոտնահարել, չեք վիրավորել։ Ամեն ինչ լավ էր իրար, սիրում էիք եւ ինքը գնաց եւ նստեց գիշերը մեքենայի մեջ։ Ես չգիտեմ, մեր մոտ Չէ որ հարգելիս, ինչ որ պետք է հարաբերությունները փչանային, գոնե պետք է զգայք որ ձեր կինը ձեզ չի սիրում, չի ձգտում ամուսնական հարաբերությունների կամ ռոմանտիկ հարաբերությունների, հենց ամեն ինչ լավ էր, երեք դուք իրար հետ էիք, այսօր ինքը գնաց մեքենայի մեջ նստեց մի տղամարդու։ Չէ, եթե այդպես է, ուրեմն երեք նաև իրար հետ էին, որովհետև մինչև դա էին շշուկները։ Ինչն ասած ուզում եմ այս խոսքերի ամբողջական ճշտությունը պարզել։ Կարծեք թե իրոք ամբողջ պատմությունը մի քիչ իմ համար կասկածելի եղավ։ Ինձ համար մի քիչ ավելի զարմանալի թվաց Տիկինզինայի հարցից հետո մի թիվ, որը դուք ասացիք, որ 6 տարի եք միասին եղել։ 6 տարի, բայց քիչ առաջ ասացիք 3 տարի հետո են խնդիրները ծագել։ Դրան 3 տարի հետո միասին եղել եք դավաճանությունից հետո։ Չէ, միասին չենք եղել, 4 տարի ենք միասին եղել, իսկ այն 2 տարի, որ ես ասացի, մենք ապրել ենք նույն գյուղում։ Ես քանի որ տուն չունեի, սոսմանկական գյուղում եմ մեծացել։ Ինձ տուն չեն հատկացրի։ Ես ապրում եի իրաց բարեկամի տունը, իր մոր հորքուրի տունն էի մնում։ Բաժանվելուց հետո 2 տարի տենց մնացել եմ այդ տունը, իրաց տան ոչ շատ հեռու։ Այո, վեթում եի երեխուներ էի տենում։ Գինը ձեզանից ասեն առանձիներ ապրում։ Առանձիներ ապրում, բայց դեռ շփում կար։ Իմիջայլոտ, բայց կար երեխու պահով։ Լավ, ոնց որոշվեց, որ դուք առանձին եք ապրելու և բաժանվում եք։ Ասեցի, որ վաղ հետում ենք հորը տում, ես կեզ տանեմ, թողեմ ընդեղ։ Ուտ այդպես էլ արեցիք։ Այդպես էլ արեցի, հորն էլ ինչ որ պետք է, իրա քերուն էլ, իրա հորն էլ, ինչ որ պետք է, ճակատ առ ճակատ, երես արելիս, ասել եմ, որ վաղը միսօր… Ընդունեցին։ Ընդունեցին։ Դուք կնոջը հեռացրեցիք ձեզանից, բայց շարունակեցիք նրա բարեկամների տանը ապրել 2 տարի շփվելով։ Այո։ Աղջիկը ձեր։ Այո։ Որին 10 տարի չեք տեսել։ Մոտ 10 տարի չեմ տեսել ընդհանրապես։ Ինչպես խզվեց հարաբերությունները։ Աղջիկս առաջի դասարանն էր, ես հետո մի դպրոցը տենում էի, ինձ սաղ գյուղը ճանաչում էր, հարգանք պատիվ ունեմ Հարամուս գյուղում։ Դասատունի անց պատասխանատվությամբ երեխուն անում էին դուրս։ Իմ մոտ, որ ես երեխու հետ շփվեմ, տենամ մի 20 րոպե կես ժամ գումի օրվա մեջ ես շփում էի իրանց բարեկամներից, որը որ դպրոցում սովորում էին, տեսել էին, այս կրի հալմաղալ եղավ։ Բայց ինչի՞ էս եկե դպրոց։ Արկելում էին ձեր երեխայի։ Այո, արկելում էին։ Ինչու համար։ Երեխայի հայրությունը ճանաչել եք։ Այո։ Երեխայի հայրությունը եթե ճանաչել եք, ապա դատական կարգով օրենքի շրջանակներում դուք պիտի տեսակցություն ունենաք։ Հայրությունն եմ ճանաչել, համել մենք զաքսավորվել ենք։ Նաև առավել եւս երեխային դուք եք ինքնուրույն հանձնել մայրիկին, թե ձեր ընդհանուր որոշումն է եղել, որ երեխան պիտի մամայի հետ ապրի։ Չէ, դա ընդհանուր որոշում չէ, դա ճիշտ ասած սկզբից իմ որոշումն էր, որ երեխան պիտի մամայի հետ ապրի։ Հա։ Ինչու՞։ Դե քանի որ ես առաջերտին կացարան չունեմ, երկրորդ հերթին իմ աշխատանքը այն աշխատանքը այն ժամանակ չէր, որ ես կարենայի ոչ միայն իմ գլուխը պահեմ, նաև երեխու գլուխը պահեմ, նաև վարձ տամ, տամ վարձ։ Այ մի բան էլի այս տեղում ես ուզում եմ մի հատ հարց տամ։ Շատ տղամարդիկ գալիս են, այդտեղ նստում են եւ ասում են, որ իմ կինը եղել է անբարոյական, ես հեռացել եմ, շատ հարթ են անցնում այդ պահը, որպես հայ տղամարդու այդ հարգանք, պատիվ, թասիբ, նամուսը երեխաներին, աղջիկ երեխաներին թողնում են անբարոյական կանանց մոտ։ Հիմա մի օր չեմ լսել, որ երեխան, բայց կնոջ բարոյականությունը արդյոք ուղիղ համեմատական է նրա մայրիկ լավ մայր վատ մայր։ Չէ, հիմա ես ուզում եմ հասկանամ հայ տղամարդու գործողությունները։ Լավ, ենթադրենք, չեմ այստեղ ձեր պատմությունը ուզում վերլուծել, դուք ավելի լավ գիտեք, որոշ բաներ ասեցիք, որոշ բաներ չասեցիք։ Այդ պահը, երբ որ դուք զգացել եք, որ ձեր կինը շեղվում է, ենթադրենք այդպես է եղել, չեք փորձել ինչ քայլեր եք արել, որպեսզի հասկանաք, միգուցե դուք էլ եք ունեցել սխալներ, այ ինչպես կարելի է այդպես հանգիստ երեխային
թողնել, ուղարկել ու տարիներով չտեսնել։ Դա ինձ շատ հետաքրքիր է, որպես հայ տղամարդու կերպար։ Մենք ինչպես նայենք այսօր այդ կերպարին, այդ անտարբերությանը։ Իրանց հարազատներն էլ չէին ուզում, որ ես երեխայի չփեմ, այսինքն իրենց հարազատներին էին երեխաները, չէ՞։ Հա, գիտեմ, դե անդադ էթում էի, անդադ կռիվ էր ելնում իրանց հետ անորոշ հետ անձամբ։ Իրինա է ձեր աղջկա անունը, ճիշտ է։ Հա։ Երբ դադարեց ընդհանրապես կապը, ինչու դադարեցրեցիք, ինչի չշարունակեցիք, գոնե հերակա հայր լինել, որովհետև առաջերտին ես հոգնել էի այդ կրիմներից, երկրորդ հերթին արդեն ես որ երեխուն տենում էի, ամեն անգամ զգում էի, որ երեխեն իմ հանդեպ արդեն ծրասած փոխվում է։ Երեխայի սերը շահելու համար նույնպես պետք է պայքարել, հարգելիս, իսկ երեխային 10 տարի չեն տեսնում հիմնականում անբարոյական հայրիկները, որոնց թվում է, որ իրենց կնոջից բաժանվելուց բաժանվեցին նաև երեխայից։ Դա նույնպես բարոյական քայլ չի, 10 տարի չտեսնել այն երեխային, որի մորից բաժանվելուց երեխան ընդամենը առաջի դասարանում է։ Բայց ես մի բան եմ ասում, որ այս 10 տարվա ընթացքում ինքնությունը հարգելիս կապված չի միայն կնոջ կամ տղամարդու մարմնի հետ։ Հա, գնաց ինչ որ մեկ է բարոյականությունը մի քիչ ավելի լայն հասկացողություն է, դա ես կարծում եմ, այո, դա անբարոյական քայլ է այն հոր կողմից, որը ֆիզիկապես կարող է երեխային մոտ ենա տեսնի եւ չի գնա։ Ալեքսանդր, դուք հետաքրքրվել եք աղջիկա որպիսությամբ, ով է, որտեղ է, ինչով է զբաղվում, ինչպես մեծացել։ Հա, հետաքրքրվել եմ։ Եվ ո՞րն է վերջին տեղեկությունը։ Առաջին հերթին կինս, նախկին կինս, ամուսնացել է, դե դրա համար ես էլ բան չէի անում։ Գիտեք որտեղ է աղջիկը ձեր։ Իմանալով ինչքանով ես հետարքրվել եմ Չոր Մասիսի գյուղերում։ Այսինքն ինչ գիտեք, գիտեք վերջին տվյալները 7 տարի առաջ։ 6-7 տարի առաջվա տվյալներով, դրանից հետո ես փորձեցի իրանցը ընդհանրապես չխանգարել։ Երբ ձեզ հնարավորություն ստեղծվի հանդիպելու աղջկան, 10 տարի անց, դուք որպես հայր, որը 10 տարի ընդհանրապես նրա կյանքում չի եղել, ու այս դեպքում մայրը ցանկության էլ հնարավորության դեպքում էլ կարող էր ամենատարբեր պատճառները ձեր բացակայության ժամանակ բերել, ձեր իսկ բացակայության, ինչ էիք ասելու Իրինային։ Ես դեռ չեմ կարող ասեմ։ Դուք մտածեք, որովհետև կիսաբաց լուսամուտները գտել է ձեր աղջկան, ընդամենը մի քանի րոպեից Իրինան առաջին դեմքով կասի 10 տարի անց այն ամենը, ինչ մտածում է հայրիկի մասին։ Սա երկրի թիվ 1 թոք շոուն է, հեռու մի գնացեք։ Երակի WFRF.am կիսաբաց լուսամուտների կայքը համացանցում։ Եթե ցանկություն ունեք կանգնելու այն ընտանիքների կողքին, ովքեր դժվարության մեջ են, ապա այցելեք մեր պաշտոնական կայքը հենց հիմա, ընդամենը 2 րոպեում կարող եք կատարել առցանց նվիրատվություն։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելին։ Հուսով եմ, պարոն Ալեքսանդր, դադարը տեղին էր։ Հարցս նորից եմ կրկնում, ինչ կասեիք աղջկան 10 տարի անց, երբ հանդիպեիք։ Չեմ կարող ասել։ Չունեք իսկ կուզեիք տեսնել աղջկան։ Մեծ աչքով։ Ես ճիշտ ասած մի բան եմ ասեմ, ես երկրորդ անգամ որ փսակվել եմ, կնոջս ասել եմ, որ հանկարծ իմ աղջկա եկավ իմ հետ ապրելու, ես պետք է ընդունեմ եւ այո։ Տենց հույսեր ունեիք, որ պիտի աղջիկը։ Ես այո, սպասում։ Բայց դուք ոչինչ չեք արել, չէ՞։ Դե նախքին կինս որ փսակվելա, թազա ընտանիքը ստեղծել, տենց բան չուզեցա իրանցը, ոնց որ ասած, մտնեմ ընտանիքի մեջ, խանգարեմ։ Ես չգիտեմ իրականում այն տեսանյութը, որ հիմա ձեր ուշադրությանն եմ արժանացնելու, ինչ կփոխի ձեր կյանքում։ Ես հիմա ձեզ ուզում եմ ցույց տալ ձեր աղջկան։ Մենք ձեր աղջկան գտանք, նայենք էկրաններին։ Արելի Երոշ, արի։ Բարև ձեզ։ Մեզ դիմել է ձեր հայրը։ Շուրջ 10 տարի իրար չեք տեսել։ Ձեր անունը լսելով լացեց ու հեռացավ առաջին հերթին, հետո հետ եկավ։ Ինչքան ժամանակ է, որ շփում չունեք ու պատճառը ո՞րն է, որ շփում չունեք։ Ո՞տ 10 տարի ցանկություն չկա։ Ես ածավես ցանկություն չունեմ։ Խնդիրը դա վեճա։ Ծնողիս վեճա։ Որ ցանկությունը ուրեցա փոչը ստացվել է։ Խոսամ։ Հա։ Լավ բարի։
Ես հրաժարվում ինչ որ հարցի պատասխանը միտո փոխանցեմ, որ շեֆերը ցավություն չկա, այսքան տարի չի հիշել, թող շարունակին ընկեր։ Իրոք չեմ ուզում հիշել ոչ մի բան, ոչ մեկի հետ կապված, չեն հիշում, թող չի հիշել ընդհանրապես։ Ինա գիտեք, ինքը ասում էր, որ ձեր մայրն է արգել է շփվելու։ Մայրս չի արգել։ Իսկ դու հիմա ինչով ես զբաղվում։ Սորվում։ Ինչո՞ւ։ Իսկ ապագայի հետ կապված ինչ պլաններ ունես։ Իսկ հոր երկրորդ ընտանիքի մասին գիտեք ինձ։ Տեղիք, վերջերս այդ կացել։ Պատահական կերպով իհարկե։ Սիրած որ հետ արգրվելու ցանկություն կա ծանոթանալու չունեմ։ Սա ձեր աղջիկն է։ Եթե ձեր ինֆորմացիան 7 տարի առաջվա է, նա տեղակ է, որ դուք ամուսնացել եք կրկին, ունեք ընտանիք և ցանկություն չունի ձեզ հետ շփվելու, ինչպես արդեն հասկացաք տեսանյութից։ Հիմա համոզված եմ և Իրինան, և այն ընտանիքը, որտեղ ապրում է Իրինան, ինչպես դուք ասացիք, այո, կինը ձեր երկրորդ անգամ է փորձել կյանքը դասավորել, և տղան, որ տեսանյութում երևում էր, երկրորդ ամուսնու առաջին ամուսնությունից տղան էր, ով ի դեպ կառավարում էր իրավիճակը նկարման հրապարակում։ Կա հիմա խոսքեր, որոնք ուզում եք ձեր աղջիկը լսի։ Ի վերջո ես ձեզ բացառիկ հնարավորություն եմ տալիս, եթե դուք դա չեք կարողանում գիտակցել, Ալեքսանդրը, որ այսօր աղջիկը հնարավորություն կունենա լսելու այն, ինչ եթե նույնիսկ չեն թողել, որ դուք ասեք, հնարավորություն չեք ունեցել ասելու, այսօր դուք դա կարող եք անել։ Ի վերջո, բացի նրանից, որ ձեր աղջիկը հուզված էր, ինչ որտեղ երեխան նաև նեղացած է ձեզանից որպես պապա, որը 10 տարի չի եղել իր կողքին։ Կան խոսքեր, որոնք ունեք ասելու իրեն։ Ես երկար ժամանակ ստեղ չէի, Ռուսաստանում էի։ Գիտեք ինչ, ես ձեր փոխարեն գոնե նախադասությունը սկսեի իրեն ուղված։ Ինչ ասեմ։ Ես հասկանում եմ, որ ասելիք ունենայիք, երեթե կարողանայիք ինքներդ է ձևակերպեիք, բայց առաջին նախադասությունը գոնե կարելի էր սկսել Իրինա ջան, կամ ավելի լավ կլիներ, եթե ասեիք աղջիկս։ Հայաստան այնքան փոքր տեղ է, աղջկան գտնելու համար, եթե խումբը գտել է, ասենք, մի քանի օրում, ասում, դա մի ժամվա հարց է, այդքան մեծ տեղ չի, եթե պետք է նրանից որ բան ասեմ։ Հավատացեք, Գարիկ ջան, եթե մեկ ժամվա հարց լիներ, լավ, մեկ շաբաթվա, հիմա եկեք սենց, եթե հայր ուզենա երեխային Հայաստանում գտնի, չեմ կարծում դա ինչ-որ մի հատ մեծ պրոբլեմ է։ Եվ ընդհանրապես, այսինքն ինչ-որ բան ուզենա ասի, կամ եւ ընդհանրապես, ես ճիշտ ասած, առաջին անգամ կփորձեմ իրավական դաշտից դուրս եզրակացություն անել կամ միտք արտահայտել, հարգելիս, այսպիսի լավ խոսք կա, ճշմարտությունը անցյալի մեջ է բուն դնում, ձեր անցյալը լացող երեխան է, 10 տարի։ Իսկ դուք այսօր չեք ուզում գոնե ձեր երեխային ներեղություն հայտնել, որ 10 տարի ընդ որում հայր, որը որ ինչքան հասկացա, ծնող չունի, չի տեսել ծնողի կնքշանք, որը զրկել է իր երեխային ծնողի կնքշանքից։ Միթե ձեր կյանքում այդ հաստատությունը ոչինչ չի շտկել, այդ դառը կյանքը ձեր մոտ գոնե պատասխանատվություն սեփական երեխայի հանդեպ, չի ծնե։ Եվ այսօր ես մի քանի զուգահեռներ ունեմ հենց այդ թեմայով անցկացնելու, նախ եւ առաջ դուք էլ հոր բացակայություն եք զգացել ամբողջ կյանքի ընթացքում։ Այո։ Եվ միայն մայրիկին կորցնելուց հետո Մոսկվայից տեղափոխվել եք այստեղ սոս մանկական գյուղեր ապրելու։ Այստեղ մեր տաղավարում է այսօր Դավիթը Գրիգորյան, Աբելը ATV ժամանակակից նոր, այսպես սցենարով հերոստանովելը։ Դավիթ, ձեր կերպարն էլ խնդիր ունի հայրիկի հետ, ում չի տեսել 10 տարուց ավել կրկին։ Հիմա, չգիտեմ, գուցե ձեր կերպարի զուգահեռները անցկացնեք Իրինայի հետ հասկանալու։ Կերպարի հետ միանշանակ կարելի է զուգահեռները անցկացնել, որովհետև կերպարը շատ բարդ և ինքնին շատ բարդ կերպար է և բարդ կյանք ապրած կերպար է։ Ու ես ամբողջ ընթացքում պարզապես փորձում էի հավաքել բոլոր մտքերը, հավաքել պատմությունը և իմի բերել, թե ի վերջո որտեղ է գտնում, եթե ուզում ես խնդրին լուծում տալ, այդ խնդրի ակունքներին պետք է գնաս։ Այս մարդը մեծացել է մանկատանը, մանկությունից եկած հոգեբանական խնդիրներ ունի, որոնք մեծ բարիեր, մեծ պատնեշ են դրել իր և իր աղջկա մեջ շփման մեջ։ Որքան էլ դատապարտենք, ասենք, ինչի 10 տարի անցել է, ասա այդ ներողությունը, մի ասա այդ ներողությունը, պիտի հասկանանք, որ այս մարդը հիմա
լուրջ հոգեմանական բարդույթներ ունի։ Եվ եթե 20-30 տարի էլ անցնեն, ինքը չէր իմանալու իր աղջկան ինչ ա ուզում ասի։ Իրականում կա նաև հակառակ կողմը մանկատան, եւ եթե մենք չտեսնեինք այն շփումը, որը այսօր պարոն Ալեքսանդրը ունի իր երկրորդ ընտանիքում ստեղծված սիրո արդյունքում բարի ուղիղ իմաստով ու երկու երեխաների տղա խնամքի, իդեպ ես ուզում եմ նրա երկրորդ կնոջն է տաղավար հրավիրել, Անուշին Փոփեյան։ Կանչենք այստեղ։ Բարի երեկո։ Անուշ, դուք ինչպես կստեղծեցիք այդ ընտանիքը, որտեղ այսօր միայն խնդիրներն են, որ խանգարում են ձեզ երջանիկ լինել։ Ես ամուսինս աշխատում էր Կորեայի ձոր ջրամբարներում, ու իմ հարևանի տղեն իրար հետ էին աշխատում, ու բանը, ինքը եկավ, ասեց, գիտես, սենց մի հատ լավ տղա կա, ինքը մանկատան սանա, ինքը ծնողներ չունի, ինքը տանիք չունի, իդեպ ինքը ամուսնալուծված է, եւ ունի մի հատ աղջիկ երեխա։ Ես որոշեցի, իմ որոշումը երկար չտևեց, ու ես գնացի ճշտելու այդ աղջկա իր կերպարով լինելը։ Աղջիկում նկատի ունեք։ Առաջի կնոջ մասին եմ խոսում։ Ահա։ Ես գնացի հանդիպեցի եւ մենք բռնվեցինք զրույցի։ Ես իրան վերցրեցի գործարանից։ Ասացի, «Սենց իրավիճակա, ես պետք է ալիքի ընտանիք կազմեմ»։ Իսկ դուք զարցավորված եք, պետք է մենք այդ հարցը լուծենք։ Ասացի, «Ոնց ենք որոշում, եթե դու ալիքից հետաքրքրվել ես բոլոր մանրամասները, որ ինքը խիազրկել ալիքին, իդեպ մի բան էլ ասա մեր հանդիսատեսներին»։ Տերովին տերը տարավ, անտերին գելը տարավ, ալիկ անտեր տղայա, ոչ մեկը չուներ։ Մի խոսքով, ինքը անբարոյական քայլով եկել ամուսնուս հետ ամուսնացել է, ու հետի շարնակել է։ Լավ, իմ համար արդեն մի քիչ զարմանալի է, որ դուք եկել էիք ամուսին ձեռք բերելու, բարի ուղիղ իմաստով, նախկին կնոջից ամուսին էիք հասկանում, թե ոնց եք կիսելու։ Ես գիտեի, որ իրան երկար ժամանակ չեն շփվում։ Ես բոլորը մանրակրկի տեղեկացված եմ եղել։ Ես վերցել եմ իմ քերու տղաներին եւ իդեպ իր անգերոջը, որը ինձ միշտ է եղել, գնացել ենք, ճշտել ենք բոլորը մանրակրկիտ։ Ես խոսել եմ տվյալ անձի հետ, ես ասել եմ, որ ես ուզում եմ ընտանիք կազմեմ, այսպես այրավիճակա։ Կարելի է մի հարց տալ։ Այո։ Հիմա ձեր ընտանիքում ով է ամուսինը, ով կինը, ուզում եմ հասկանալ, որտեղ ադաթավոր հայկական ընտանիքներում որպես ճանոք տղամարդն է գնում ճշտելու, թե Հա, բայց ես իր այդ կապերը ես չգնամ, իմանամ ես։ Աշխատ իրանք լրիվա կապերը խզած է։ Ախ, վոդկա։ Անուշ, ես խելագարվում եմ ձեր նման ուժեղ կանանց համար։ Սա բոլորին եմ ասում։ Այո, դեր համել եք։ Իրականում ոչ բոլոր կանայք են կարողանում այ ճիշտ տեղից արմատից վերցնել ու պահել։ Այո, ես ասում եմ, որ հենց այն տղամարդիկ, որոնք երբեք որոշում չեն կայացրել, որոշում կայացնելու ունակություն, մտավոր հնարավորություն չունեն, ընտրում են այնպիսի կանանց, որոնք միշտ իրենց փոխարեն որոշում են կայացնում, հասկանում եք։ Հարց լուծող, հարց դնող, հարց ազատը գտնող։ Ու իմ համար ավելի զարմանալի է, որ երեք կյանքի հարվածներից հետո Անուշը նույն կերպ է, չի ընկճվում, հա։ Այն առողջական խնդիրները, որոնք տեսնում ենք նույն քայլելու հետ կապված որոշակի դժվարությունները, դա ձերբերով են կյանքի ընթացքում մի քանի տարբեր միջադեպերից։ Իդեպ եթե կարելի արագ դրանք հիշենք, հա, ինչի պատճառով են Անուշ եղել։ Առաջի փորձանքս, որ կատարվելա ջրհորը խեղտվելուց այն ժամանակ, երբ որ արդեն ես պետք է անցնեմ թունել, գառնից մի ջրհոր ինքը իր այգին էր ջրում այդ ժամանակ, սենց ձեռները մեկնեց ու ինձ հանելա, այդ առաջի փորձանքն է եղել։ Երկրորդը սեփական տանիքի ամենավերևից ընկել եմ լոբու փայտերի մեջ ու հելել եմ, որ գնամ տուն, տեսել եմ այս սանդրերս չկա։ Հա, ու գիտակցությունս կորցրած անգիտակից ընկել եմ այդտեղ, այդտեղից էլ եմ փրկվել։ Երորդ ամենադաժանը, որ ես մեքենայի հարված տարա ու ծանր հարված էր դա իմ համար, այս մեքենան, որ ես դեմքից խփում է, այս դոշի շորը բռնում է այդ իր շիթը ու քրքաշ տանում է։ Քրքաշ տանելու ժամանակ ինքը մի քանի 100 մետր գնալուց հետո նկատում են, որ հարված է եղել, ու երբ որ ինձ անում են, այս մասը բացված, այս հատվածը բացված, ու ինձ դնում են հարսի գիրկը, քանի որ ինքը գեղարդից գալացող մեքենա էր,
հարսանիք էր բերում։ Հարսանիքի մեքենայի տակ էր։ Հարսանիքի մեքենայի տակ էր, հա, ուտենց։ Այդ երեխա ունենալուց առաջ է եղել, թե։ Ոչ, դրանք իմ մանկական դեպքերն են եղել։ Մինչև ամուսնությունն է եղել այդ բոլոր միջադեպերը։ Դուք հաշմանդամության կարգ ունեք։ Անուշ ջան, բա որ դուք այդքան ուժեղ եք, այդքան իրադարձությունները ձեզ ավելի ուժեղ են դարձրել։ Այդ ձեզ դուրա գալիս է սիտուացիան, երբ որ ձեր տան ամենաուժեղ ու միակ ուժեղ մարդը դուք եք։ Այո, ես ուժեղ մարդ եմ, բայց չէ, դա ոչ ոք չի հերքում, դա անզեն աչքով էլ նկատելի է, բայց դուք հիմա մի բան պատկերացրեք, եկեք ուղղակի անկեղծ պատասխանեք։ Եթե դուք լինեիք ձեր ամուսնո փոխարեն, ամուսնացած լինեիք, օրինական դաշտում ձեր երեխան լիներ, ձեզ կարող էին արգելել ձեր բարիկի հետ շփվել։ Այո կամ ոչ։ Դուք հիմա ինչպիսին որ նստած եք, որևէ մեկը 10 տարի կարող էր ձեր բալիկին ձեր ներկայությունից զրկել։ Եվ այոն, եւ ոչը։ Երբ որ իրան ախ են տվել, ասել են իմերը խոնմոջ չգա։ Ձեզ կարող են վախեցնել, անձամբ ձեզ կարող են վախեցնել։ Ախի չէ։ Այդ դրա մասին ոչ մեկ չունեմ թիկունքի։ Դրա մասին ես քուլ կգնամ։ Որտեւ դուք ասում եք, երբ որ մարդը անտեր է, դա կա հակառակ կողմը, որ մարդը նայ ոչինչ չունի կորցնելու։ Այո։ Դա էլա, չէ՞, դա էլա ուժ տալիս։ Հիմա դուք որպես մայր, երբ որ նայում եք, որ մի բալիկ իհարկե 10 տարին հետ չենք բերի, դա մեղադրանք չի, բայց դուք չեք մտածել, արդյոք ձեր ամուսնու խիղճը հանգիստ է, արդյոք նա իրան երջանիկ ազգում։ Այ հենց մենակ իր երջանկության համար դուք պետք է այդ հարաբերությունները ինչ որ չափով շտկեք։ 10 տարին հետ չեք բերի, բայց գոնե այնպես կանեք, որ իր խիղճը իրան չտանջի։ Իսկ դա հաստատ այդպես Եթե մի փոքր շփվենք, դա անզեն աչքով էլ երևում է, որ նա այստեղ մեղավորի անընդհատ արդարացողի, մինչև երբ պիտի արդարանա։ Այդեպ, դուք էլ նոր արդարացրեցիք իրան, ճիշտ ասած, ես ձեզ չեմ հավատում, որ ձեզ հնարավոր է վախացնել։ Այդ դուք հիմա ասեցիք, ուղղակի ես դա որպես կոմպլիմենտ կընդունեի, եթե իմ ասեին։ Որպես կոմպլիմենտ հիմա ես ասում եմ իրականչն է, որտեղ ասենք, այդ բրավո ասելը քիչ է ձեզ։ 1 հալալը ասելը։ Հետո երկու արու զավակ այդքանից հետո սա մի քիչ ֆանտաստիկա է, բայց հալալը։ Իսկ ինչ վերաբերում է ձեզ վախացնելը, որ ասում եք այո կամ ոչ, միանշանակ ձեր պարագայում ոչն է։ Ձեզ վախեցնել հնարավոր չի։ Չի կարա տենց բան լինի։ Բայց կա մի բան, որից դուք պետք է վախենաք։ Անուշ, ներեցություն, ես ուզում եմ հասկանալ, դուք ձեր ամուսնու քայլերը արդարացնում եք։ Կնոջը մի կողքի թողենք, արդարացի չէ։ Եթե դուք գնացել փնտրել ու գտել էիք, երբ որ ձեզ քիչ առաջ ասում էր, որ ձեզ զգուշացրել է, որ եթե աղջիկը գա, դուք պիտի տեղյակ լինեք, որ նա պատրաստվում է աղջկա հետ համատեղ ձեզ հետ ապրել։ Պրոբլեմ չկա։ Չէ, դուք փորձել եք ինչ որ մի բան անել, որպեսզի նա առաջ քայլը անի աղջկա հետ վեր սկսելու համար հարաբերությունները։ Գիտես Հրաշ ջան, այդ հարցը մի քիչ սենց պատասխանեմ։ Մեր պայմաններն են այն չի եղել, որպեսզի մենք այդ առումով մտածենք։ Այդ աղջիկը չի գալու ձեզ հետ ապրի, այնտեղ երևում է, որ բավականին։ Ես հասկանում եմ ձեր հարցը։ Այնուամենայնիվ դուք կարեք ձեզ թույլ տայեք այդ աղջիկը հանդեպ բարի լինեիք։ Գիտեք ինչ, բարությունը փող չի պահանջում, այն որ դուք այսօր եկել եք ստուդիա եւ առանց ակնկալելու որևէ մի բան ասում եք, որ այդ աղջիկը մայրը անբարոյական է, դա նշանակում է, որ դուք այդ աղջիկը հանդեպ բարի չեք։ Դուք պարզապես չունեք այդ բանի իրավունքը նրա մոր անբարոյական անվանել։ Ես դրանից դուք պետք է վախենաք, հարգելի Անուշ։ Ձեր պատկերը ընդհանուր առմամբ մեր մոտ գծագրվեց որպես իր մտքերը ճիշտ արտահայտող բավական կամքի ուժով, բայց այն որ դուք քննադատեցիք մի կնոջ, ընդ որում գուցե այդեղ ճշմարտություն էլ լիներ, բայց եթե ձեր մեջ այդ մարդկային ուժը կա, դուք պետք է այդ մասին բոլորովին որևէ բառ չասեք։ Դա փչացրեց ձեր պատկերը, հավատացեք։ Էսեք, այդ մարդկային ուժը, որ մենք ասում ենք, մենք անընդհատ Ես էս արդեն երկար ժամանակ մասնակցում եմ կիսաբաց լուսամուտների ծրագրերին։ Միշտ սկզբից, երբ որ հյուրերը գալիս են, այդ արդեն կլիշե է դարել։ Կինը անբարոյական է, ամուսինը հարբեցող։ Դրանից սկսվում է պատմությունը։ Հիմա այս վերնագիրը դրախտը հոլիկում։ Մենք կենտրոնացել ենք մի անցյալի վրա, անբարոյական բարերով սկսելով։ Այս մարդիկ հիմա մի հատ դրախտ են կազմել։ Կլիշե է դարել արդեն։ Իրավունք ունես ասես, իրավունք չունես ասես, ոչ մեկ էլ ոչ մեկին իրավունք չունի անբարոյական կամ բարոյական կոչելու։ Տենց որ մտածենք մեծ հաշվով։ Առանց մտածելու իհարկե չունի, իսկ որ փոքր հաշվով էլ եկեք Անուշին հարցնենք, ընդհանրապես չունի եւ այդ երանգյունի մեջ առավել եւս չունի, գոյություն ունի առաքինություն։
Դիքինա, բայց եթե վերցնենք մի հատված այս ամենի, որտեղ Անուշը պայքարել ու գրավել է տղամարդու, հա, երբ որ կա ազատ տղամարդ, ինչպես տեղյակ են պահել, եւ նա գնացել ու հետաքրքրվել է այդ տղամարդու ինչպիսին լինելով, անցյալով եւ գնացել, ինչ կապ ունի իր համար, կարողա շատ մեծ բան, իհարկե, մի տղամարդ, որի հետ ամբողջ կյանքում պիտի սխալների ուղում կատարի, այստեղ հաստատ մտածելու բան կա, բայց եթե իրանց մեծ սեր կա, ես ոչինչ չունեմ ասելու, խնդիրը այն նրա մեջ է, որ եթե ինչ-որ մի նոր բան է սկսում, հիմքը պետք է մաքուր լինի։ Մաքրությունը ինչի՞, որ մենք լավն ենք, նախորդ կինը անբարոյական է։ Նախորդն էլ է շատ լավը, բայց նրանք չեն ապրել։ Այս մասին է խոսքը։ Պետք է իրենց դրախտի հիմքում դնել ուրիշի անբարոյականությունը։ Սրա մասին։ Երեք մի բան էլ ասենք, որ այդ նույն կինը էլի ամուսնացել է, հիմա երևի շատ ավելի լավ ազգում ու գուցե ընդհանրապես էլ բարոյական ասպեկտին նայենք, շատ էլ բարոյական է։ Ասենք թե էլի հիմա ասել այդ մի ուրիշ կողմիցն է։ Դե բայց այդ մասը մեկ րոպե, մեկ բանը ես ասում եմ, դավաճանումը կինը սխալ է։ Հիմա ամեն անգամ հիմա որ մեկսենք այստեղ չափ դնողը, թե որն է բարոյականը եւ որը անբարոյականը։ Իհարկե ոչ ոք։ Հիմա այստեղ ուրիշ խնդիր է, եթե այս մարդուն մոռանում ենք որպես հայր, ինքը նորմալ մարդ է։ Եթե մենք երկրորդ ամուսնությունից էլի մոռանում ենք որպես հայր, էլի նորմալ մարդ է։ Բայց եթե որպես հայր բերում ենք ավելացնում պատասխանատվությունը, անհատականությունը, սկզբունքայնությունը, այս մարդը կորում է այդ հարաբերություններում։ Սա է խնդիրը։ Իսկ մեր խնդիրը չի է գալ քննադատել մարդու բարոյական կերպարը։ Հարցը այստեղ ուրիշ բանում է։ Գիտեք ինչ կա, եթե ես կարծում եմ, եթե ծնողը ցանկանում է իր երեխայի հետ շփվել, այդ վախ հասկացողություն չի լինելու։ Բացարձակ։ Չկա վախը։ Ես Անուշ վերադառնում եմ մի նույն հարցից ու իրականում ձեզանից շատ եմ ուզում լսել կարծիքը այդ հարցի վերաբերյալ։ Դուք արդարացնում եք ձեր ամուսնու Ալեքսանդրի բացակայությունը նրա աղջկա կյանքում։ Աղջկա կյանքում ոչ։ Անուշ, ձեր ամուսինը լավ հայր է, ձեր երեխաների համար լավ հայր է։ Շատ։ Դե պատկերացրեք, թե նա եթե իր կյանքում այն բալիկին, որին թողել է, չէ՞, թեկուզ իր կամքից անկախ, եթե այդ հայրությունը այնտեղ էլ ռեալիզացներ, ինք ինչքան երջանիկ կլներ։ Հիմա թե ինքը այդքան լավ հայր է, մի հատ հարցրեք այդ հորը, այդ բաց 10 տարին իր հոգեվիճակի վրա ո՞նց է անդրադառնում։ Այ դեմքին նայեք, պատասխանը կստանաք։ Այս ամեն ինչը դրա մասին ենք խոսում։ Գանի ջան, երևի իրանց թվում է, որ առաջի ամուսնությունը ընդամենը սևագրություն էր, այնտեղ սևագրություն արին, հիմա մարդ։ Հարգելի փորձագետներ, ժամանակը ցույց է տալիս, որ ուժեղ կանայք այսօր ավելի շատ են եւ Անուշն էլ այսօր դրա վկայությունը, հա։ Ալեքսանդրը ցանկացած դեպքում գնացել է զոհ իրավիճակին։ Զո չակերտների մեջ եմ ասում։ Դա կրկին ձեր մեղավորությունն է գուցե եղել, որ դուք իրավիճակում աչի փոխարեն ձախ եք կրկին գնացել, կամ ձեր կինը դավաճանել է ձեզ։ Գիտեք ինչ, բացարձակ կապ չունի, որ դուք դավաճանված եք եղել։ Իրինան ի վերջո դավաճանված է եղել ձեր կողմից։ Իրինայի մորն էլ ա ինքը ընտրել ախր Իրինայի համար։ Հիմա փոքրիկ դաթար, որից հետո կիսաբաց լուսամուտները վերադառնում է բարի ամենաուղիղ իմաստով այն հոլիկ, որտեղ այս զույգը փորձել է իր դրախտը գտնել։ Ալեքսանդրի առաջին ամուսնությունը չստացվեց, երկրորդ ամուսնության արդյունքում երկու երեխա։ Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, ինչու նա չի շփվում մեծ դստեր հետ։ Եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք այսօրվա թեմային։ Սևան քաղաքի 14 քառակուսի մետր տարածք ունեցող հանրակացարանային այս սենյակում ապրում է 4 մարդ։ Ամուսիններ՝ Ալեքսանդր Աղասարյանն ու Անուշ Փոփեյանը, նրանց որդիներ՝ 7-ամյա Էրիկը եւ 8-ամսական Գարիկը։ Որդիներից բացի Ալեքսանդրն ունի եւս մեկ զավակ առաջին ամուսնությունից՝ աղջիկ, ում արդեն 10 տարի չի տեսել։ Չնայած սոցիալական բազմաթիվ դժվարությունների, ամուսինները սիրով են ապրում, եւ նրանց վեճերը կապ ունեն միայն հանապազորյա հաց ձեռք բերելու հետ։ Ինչու Ալեքսանդրը չի շփվում առաջին ամուսնությունից ծնված իր աղջկա հետ, որտեղ եւ ինչ պայմաններում է ապրում այդ աղջիկն այսօր, եւ հանուն ինչի են պայքարում ի վերջո Ալեքսանդրն ու իր կինը, կպարզենք երկրի թիվ 1 Talk Show-ի տաղավարում։ Դրախտը հոլիկում կիսաբաց լուսամուտներից ներս վերադառնալով այստեղ եմ հրավիրում մեր այսօրվա հյուրերի հարևանուհուն Տիկին Տաթևիկ Մադոյանին։ Բարի երեկո, նրանց պայմանների մասին առաջինը ձեզանից եմ ուզում լսել։ 14 քառակուսի մետր, բայց հոլիկ, որտեղ ասում են կա դրախտ։ Դա իսկ իրականում այդպես է։
Իհարկե այդպես է։ Ես ճանաչում եմ Անուշիկին եւ Ալեքսանդրին 1 տարի։ Իրենց երրորդ հարկի հարևանուհին եմ։ Ես ինքս տուն եմ գնել այդտեղ եւ տեսնելով իրենց ընտանեկան սերը, նաեւ ասենք ցուցաբերում ա նրան, ես չգիտեմ Ալեքսանդրի առաջի կնոջ մասին, ոչ մի բան չեմ կարող ասել, նույնիսկ երեխայի մասին, բայց կոնկրետ Էրիկին ու Գարիկին, տեսնելով հանդերձ ոնց ա Ալեքսանդրը պահում, լողացնելուն օգնում, ջրին եւ այլն եւ այլն։ Եթե դուք նկատեք, ասենք 14 քառակուսի մետրում իրենք ոնց են ապրում 4 հոգով, իսկապես զարմանալի է։ Եկեք միասին նկատենք, տեղափոխվելով Սևանի հանրակացարաններից մեկի այդ 14 քառակուսի մետրեր։ Մեկ սենյականոց հանրակացարանում ապրում ենք ես, ամուսինս, երկու երեխաներս։ 14 քառակուսի մետր է։ Լողանալը ստեղ է, ճաշեփելը ստեղ է, նվածքանելը ստեղ է։ Երեխային մեծացնելը շատ դժվար է, որովհետև նեղվածքա չեմ կարում իրար գամ։ Դե ձմեռը տաքացուցիչ ահավոր է, որովհետև ստեղ ահավոր նեղվածքա երեխային շարժվում է, փոքրին գրկելը, տեղաշարժել իմ համար դրանք բոլորը խնդիրներ են։ Սա ծառայում է շկաֆի տեղ։ Ուրիշներն ունեն, ես էլ տախտակներով հավաքել եմ, սարքել եմ, գոյատևում եմ։ Իմ համար շատ դժվար է լվացքանելը, որովհետև երբ որ ես 40 լիտր այս հատվածում պետք է լցնեմ, դրանից հետո ցայեմ առանցին, տեղափոխեմ չորացնելու տեղը, դրանից հետո ընդհանուր ջուրերը պետք է թափեմ, այդ բոլորը դժվար է իմ համար, որովհետև ես քայլերս դժվարանում եմ, որպեսզի տանեմ թափեմ մեր զուգարանով շիզուգարանը։ Աշխատում ես, Ալեքսանդր, դու։ Ներկապային ոչ։ Ներկապային 5 տարի, մի տարի, 6 ամիս։ Չէ, ես մոտ 1 տարի։ Մոտ 1 տարի։ Իսկ ինչ աշխատանք եք անում։ Ինչ աշխատանք եք ման գալիս, որի բացակայությունն է այսօր զգացվում։ Հայաստանում ընդհանրապես զգացվում է այդ աշխատանքը, աշխատանքի բացակայությունը։ Ես գիդրոիզոլացիայի վարպետ եմ Ռուսաստանում։ Այդ գործն է անում։ Գիդրոիզոլացիա չլինի, բայց միայն դա, այսինքն ուրիշ բան չկա, հնարավոր չէ ուրիշ բան աշխատել։ Թեկուզ բանվորություն անել, լավ։ Հնարավոր է, ես մեկ Ռուսաստանից եկել եմ, 1 տարի բանվորություն եմ արել, ես 1 տարի է որ չեմ աշխատում։ Հիմա բանվորությունն էլ է դժվար ճարելը։ Երբ եք վերջին անգամ Ռուսաստանում եղել եւ ինչ ժամանակ։ 12-ից 14 տիպը։ 14 տիպին եկել եմ, 1 տարի աշխատել եմ, ես 1 տարի չեմ աշխատում։ Ես ուզում եմ խոսքս Անուշին ուղղել։ Անուշ ջան, մենք տեսանք ձեր կենցաղը, իրականում տեսանք, թե ինչքան զգացվում է, որ սեր կա ձեր ընտանիքում, ու հավատացեք, այս ամեն ինչի կոլորիտը շատ ավելի սիրուն, ավելի լավ գույներով կլիներ, եթե դուք տիկին Զինայի ասածին ուշադրություն դարձնեիք ու գոնե այս պահից ի վեր ձեր ամուսնու անցյալին հարգանքով վերաբերվեք։ Բոլոր այն մարդիկ, որոնք հասկանան, որ դուք ուրիշի դժբախտությանը, ուրիշի սխալներին ներողամտորեն եք վերաբերում, հասկանում եք դա, նրանք էլ ու այն մարդիկ, որոնք կարող են ձեռք մեկնել և ձեռք մեկնեն, կհասկանան ձեր իրավիճակը, ավելի սիրուն կտեսնեն այն, ինչ որ կա։ Իսկ եթե դուք շարունակեք այդ ամեն ինչ այդպես ոչ միայն մերժել, դուք չեք մերժում, դուք ուղղակի աչք եք փակում, դուք ոչինչ չեք անում, հավատացեք, որ ձեր կյանքում էլ ոչ մի բան չի փոխվի։ Այդ դուք ձեր վերաբերմունքը փոխեք ու ես հավատացած եմ, որ բոլոր մարդիկ, բոլոր ովքեր կարող են, ովքեր չեն կարող, կմիանան ու ձեր կյանքը մի լավ բան հաստատ կլինի։ Ես գրեթե ամեն հաղորդման ժամանակ փորձում եմ մի պահ ինձ դնել հերոսների տեղը եւ զարմանում եմ, թե մենք եկել ենք այստեղ մեր տարական պահանջմունքները բավարարելու խնդրանքով, եւ դուք անընդհատ ինչ որ հարցեր եք ուղում, վեր եք լուծում մեր անցյալը, ինչ եք ուզում ի վերջո ասել դրանով։ Հարգելիներս, մեր վերաբերմունքը, մեր դրսևորումը վերաբերմունքի գալիս է ձեր իսկ կատարած քայլերից։ Եթե տեղեր կան, որ դուք սխալ քայլեր եք արել, մենք պիտի նման վերաբերմունք ցուցաբերենք, որպեսզի դուք այստեղից գնաք եւ այն, ինչ այստեղ կատարվեց, վեր լուծեք եւ փոփոխություն լինի ձեր կյանքում։ Գիտակցությունն է որոշում կեցությունը։ Եթե դուք գիտակցաբար վերաբերվեք ձեր անցյալին, վեր լուծեք եւ փորձեք ինչ որ միտեղ ձեր քայլերի ճիշտը եւ սխալը ձեր համար իսկ հետևանքը հասկանաք, ձեր կյանքն էլ կփոխվի։ Եթե դուք ճիշտ մոտենաք բոլոր այն խնդիրներին, գիտակցաբար, տեսեք, հիմա դուք ասում եք աշխատանք չկա, բայց
սա հարթակ է եւ դուք սա պիտի օգտագործեք։ Դուք նորից չեք կարողանում գիտակցաբար պահանջ ձևավորեք։ Ինչ եք ուզում։ Դուք եկել եք այստեղ, խնդրեք, որ ձեզ օգնեն, ենթադրենք ստանաք վարորդական իրավունք, որպեսզի կարողանաք արդեն ուղություն տակ, թե ինչ աշխատանք եք ուզում, կամ ինչ որ արհեստ մի սովորեք։ Ես մեծ հաճույքով կշարունակեի լսել ձեզ, բայց երբ որ մարդ հնարավորություն ունի ընտրության, իսկ սա այդ դեպքն է, Գեղարքունիքի մարզում ընդհանրապես վերջին ժամանակներում եղել է։ Գեղարքունիքի մարզ առավել եւս Սևան քաղաք, որտեղ միայն տուրիստական սեզոնին, աստղաբաշխական տուրիստական սեզոնին, հա, թվերի առումով եմ ասում, հնարավոր է որոշակի գործ ունենալ։ Դա ռեստորաններում եւ կամ էլ լողափերում ինչ որ մի բանով զբաղվելով։ Մնացած բոլոր ժամանակներում այնտեղ ձյունը ցուրտ ու քամի։ Ես դրա համար լողափում ենք ամ օբյեկտներ կա։ Խնդրում եմ, այո, սեզոնին։ Չէ, հիմա է։ Հրաճյան։ Ինչ են անում այդ ժամանակ։ Ես ուտում ռեստորաններ, ռեստորաններում հարում ձեր չի մնացած։ Տպավորություն, տպավորություն է, որ ես ու դուք ժողովուրդ ջան, մի րոպե, եթե այդպես նայենք, քաղաքներ ասեն, որ ընդհանրապես պետք է աշխատանք։ Մի րոպե կներեք։ Ես դրա համար առաջինը շեշտը դրեցի վարորդական իրավունքի վրա, որ եթե Սևանում աշխատանք չկա, Ալեքսանդրը կարող է ստանալ վարորդական իրավունք եւ գոնե կարողանա վարորդի աշխատանք կատարել։ Ես հենց շեշտը դրեցի դրա վրա, հասկանալով, որ Սևանում հնարավոր է աշխատանք։ Այդ նույն հաջողությամբ Harvard-ի համալսարանի դիպլոմ էլ կարա ստանա, բայց այդ հնարավորությունը պետք է ունենա այս մարդը։ Դա այնքան հեշտ է ասել, գնա վարորդական իրավունքը կստանա, ավտոն էլ կառնի, տակը կդնի, տաքսիստություն կարի, դա չի լինում։ Այդ օդը այդ փողը գլխ։ Բայց ի՞նչ անի այս մարդը։ Չի ճիշտ բանը ասում, ժողովուրդ։ Նախ եւ առաջ մարդ այդ գործի հնարավորությունը պետք է ունենա, որ կարողանա նորմալ ընտանիք պահի, որ միգուցե իրան կարողանա թույլ տա գնա աղջիկա մոտ, ասի աղջիկ ջան, արքես մի հատ բամբաներ կա այն բերել։ Բայց ի՞նչ գործ, մի րոպե, դե հիմա դուք առաջարկեք, ի՞նչ գործ կարող եք առաջարկել։ Այսինքն դրա լսեք, պետական մակարդակի խնդիրները սոցիալական մի բարձեք մի մարդու վրա։ Անցնել է այս աղավարում այդ խնդիրը, ոչ ես, ոչ դուք չեք լուծել։ Այս մարդը պիտի կարողանա մի արես ձեռք բերի, մասնագիտություն ունենա, որ կարողանա աշխատանք։ Հասկանում եմ։ Հայաստանում մեղմ ասած աշխատանքի շուկան այդ լավ վիճակում չի, բոլորս էլ լավ գիտենք։ Որ ընտրության հնարավորություն եւ մասնագիտական ունակություններ հաշվի առնել։ Ընտրության հնարավորության խնդիրն է։ Այստեղ երևի մենք եկանք մասնավորեցրինք այն կոնկրետ արդեն աշխատանք ունենալու, որը կարող եք անել, որը չէ։ Բայց իմ գործընկերոջը ասեմ, որ վերջապես մի շոկոլադ երևի ձեր երկու երեխաներին տվել եք, չէ՞, այս ընթացքում։ Այն երեխան ընդհանրապես անտեսվել է ձեր կողմից, բայց այստեղ խնդիրը ուրիշ տեղ է։ Ընտանեկան օրենսգիրքը ի տարբերություն մնացած օրենքների փոխհարաբերությունների հիմքում դնում է սերը, եւ գաղափարը ընդհանրապես այդ օրենսգրքի սա է՝ պահիր ինձ, որպեսզի պահեմ ես քեզ։ Նայեք, եթե այսօր հարաբերությունների մեջ մի քիչ նորմալ լիներ, միգուցե ձեզ օժանդակողը լիներ նաև ձեր երեխան, միգուցե ձեզ օժանդակողը լիներ ձեր առաջին կինը, հասկանում եք, անընդհատ կոխրջելով, վերացնելով, այն ասում է ձեր վերջում հետքեր չթողելով, մոստերը վառելով, վերելու են վիճակի, որ դուք բայց խիստ հայկական է, չէ՞, հարցին այդպես մոտենալը։ Եթե վերջ, ապա այրել կամուրջներն ամբողջովին եւ վերադարձի ճանապար երբեք չունենալ։ Այո, բայց շատ վատ է։ Խնդրում եմ ձեզ, դուք որոշում կայացրեք։ Ձեր մոտ կաղում է որոշում կայացնելու ընդունակություն հարգելի։ Միևնույն ժամանակ մեզ մոտ էլ կաղում է որոշակիորեն ժպիտով ամեն ինչին վերաբերը։ Փոքրիկ դադարից հետո մենք գանք եւ փորձենք հասկանալ, թե ինչպիսին պիտի լինի օգնության այն ձեռքը, որը կարող է փրկել այս ընտանիքին։ Երակի wfrf.am մեր հասցեն ինտերնետում, կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամ Հայաստան եւ Family Rescue Fund Միացյալ Նահանգներ։ Եթե ցանկություն ունեք կանգնելու այս ընտանիքին աջակցողների ցուցակի շարքում, ապա անպայման այցելեք եւ կատարեք ձեր առցանց նվիրատվությունը։ Եվ վերադառնալով ուզում եմ առաջարկել ձեր բոլորին մի տեսանյութ այս ընտանիքում մեծացող ավակ զավակի մասնակցությամբ։ Նայենք։ Ես դպրոցից գալիս եմ,
խաղում եմ ու դասերս անում եմ։ Ես հետում է ջրերը բերում եմ։ Մաման լզում է թում, ես էլ բերում եմ։ Օգնում եմ հետում է շատ պշնեն եմ բերում։ Խանութ եմ հետում, շատ եմ ուզում ունենա խաղալիքներ։ Մեծ զենք ու փոքր զենք, մեկ էլ կապիկ։ Մաման հետ գործ անում, ես էլ գարիկին եմ սկսում։ Օրորում է, քնում է, որտեղ գնում եմ մամայի գործերին։ Ինչ ասում է անում է։ Սա փոքրիկ Էրիկն է, որը մեծանում է այս ընտանիքում։ Եկեք հրավիրենք նրան էլ տաղավար։ Բարի երեկո, Էրիկ։ Ամենաշատը դուրս եկավ, երբ որ եղբորդ ասացիր, ձայնը փորձում ես կտրել, զբաղացնում ես նրան, հա։ Մեկ էլ զարմացա, բոլորը ինչ որ հետաքրքիր կենթանիների հետևից են ընկել, դու կապիկների։ Ինչի, ինչի ես սիրում կապիկներին, ճուտ։ Ես շատ եմ սիրում ունենամ կապիկ։ Կապիկ։ Լավ, կասես, երբ ես առաջին անգամ ծանոթացել կապիկի հետ որպես կենթանի, իրականում տեսել ես կապիկ։ Չէ։ Իրական կապիկ երբեք չես տեսել։ Չէ։ Բայց ուզում էիր ու տեսնեիր։ Ինչի ես ուզում բայց կապիկ տեսնել։ Շատ եմ սիրում։ Շատ է սիրում։ Տես, քանի որ ես դժվարությամբ, բայց այնուամենայնիվ մեր ընկերներին խնդրեցի Jumbo Exotic Park-ից բերել քո համար կապիկ։ Այսօր առաջին անգամ ես ուզում եմ դու կապիկ տեսնես։ Տես։ Իսկական կապիկ։ Կարող եմ մեր կողքը նստել 2 րոպե։ Ուզես բարևել։ Ուզում ես արի իմ կողքը։ Տես։ Հոպ։ Ամաչկոտ կապիկ, բայց կապիկ։ Բան ունես ասելու կապիկին։ Չէ։ Չէ, բան չունես ասելու։ Բարևի։ Բարև։ Չես բարևում։ Վախեցար։ Նմանա մարդու։ Հա։ Նմանա մարդ։ Հա։ Տես, ասում են Դարվինի տեսության համաձայն, սկզբից այսպիսին ենք եղել, հիմա այսպիսին ենք դառել։ Շնորհակալ եմ։ Իդեպ Jumbo-ի անունից քեզ ու Փոճուր եղբորը հրավիրում են Jumbo, որտեղ հնարավորություն կունենաս տեսնելու ոչ միայն այս կապիկին, այնպես է վախեցելու ամուր կպելին, դուք նույնիսկ չեք էլ պատկերացնում։ Այնտեղ շատ ավելի լավ ու հետաքրքիր կենթանիներ կան ու էլի կապիկներ։ Ուզում ես միասին գնանք մի օր։ Հա։ Հա։ Okay, բայց որպես հիշողություն ես քեզ կուզենամ այ քո երազած խաղալիք կապիկին արդեն նվիրեմ ու դու իրեն կտանես արդեն տուն, լավ։ Սա մեր ընկերների ու մեր բոլորի կողմից քեզ։ Կխնդրեմ կապիկին էլ բերեք։ Ես անկեղծ ասած մտածում էի իրականը ավելի մեծ է, բայց խաղալիքը ավելի մեծ ստացվեց։ Ծանոթացի, ինչպես է սա, ինչ է սա անունը դնելու կապիկի։ Մտածենք միասին։ Ինչ։ Կապիկի սիրելու եմ։ Անունը բա ի՞նչ ես դնելու սիրելի կապիկի։ Չգիտեմ։ Մտածի, հետո միասին կդնենք, լավ։ Խնդրեմ, տիկին Զինա։ Մարդը ունի էներգիայի 2 տեսակ։ Մեկը դա մարդու ֆիզիկական էներգիան է։ Ֆիզիկական էներգիան լրացնելու համար պետք է ուտել եւ լավ հանգստանալ, բայց կա, այսպես ասած, կենսական ազատ էներգիա, որտիսի դուք ունենաք այդ էներգիան։ Պետք է լինել բարի։ Այդ տեսեք, այսօր հրաչը արեց մի բան, որը հսկայական կենսական էներգիա հաղորդեց բոլորիս, որ մենք այստեղից դուրս եկանք մի փոքր ավելի բարի կլնենք, մի փոքր ավելի երջանիկ կլնենք։ Խնդրում եմ ձեզ, մտածեք այս հաղորդման մասին։ Այս հաղորդումը ավելին արեց ձեր համար, քան դուք երևի դրանից սպասում եք։ Մենք ձեզ իրոք փորձեցինք հաղորդել այն էներգիան, ինչի մասին ես հիմա խոսում եմ։ Եվ մի փոքր, մեկ պահ միայն կանգ առեք եւ ասեք, այո, ես սխալվել եմ, ես պետք է ուղեմ իմ սխալը։ Վաղուց արդեն մի ճշմարտություն կա։ Մենք եթե ուզենք, միանշանակ կարող ենք տեսնել միայն սևը։ Սևը ցավոք սրտի մեր կյանքում շատ ավելի է գերակշռում։ Մենք ենք որոշում անընդհատ անցյալով ապրել, թե ապագա նայել ու փորձել այնուամենայնիվ ստեղծել մի բան, որը նոր է լինելու ու մեզ առաջ է տանելու։ Ես կուզեմ անկեղծ մեր այսօրվա հանդիպումից հետո ձեր ներսում ինչ-որ մի բան փոխվի։ Մեր հնարավորության սահմաններում կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը Հայաստանում եւ մեր Family Rescue Fund-ը Միացյալ Նահանգներում կանի ամեն ինչ։ Իսկ դու փոճուր կապիկների հետ ավելի երջանիկ։ 06050 33 17, մենք սպասում ենք ձեր արձագանքին այսօր այսքանը։ Դուք դիտում եք Երկրի TV-ի 1 Top Show-ն, կհանդիպենք ցտեսություն։